Տեսեք, աշխատանքս ավարտել եմ, ցույց եմ տալիս։ Այդ մեջի հատվածը, որ այն չձգվող կտորը դրել եմ։ Հեսա վերջնական տեսքն էլ, վրայի կարերն էլ ցույց տամ։ Ահա, էս էլ վրայի կարերը, համ գրպանների զույգ կարերն եմ կարել վրայից նորից, համ էլ այդ հետևի կարը։ Դե մի չնչին այդ մեքենայի շակերը երևում ա, որովհետև ինչքան էլ ուզենաս, որ ճշգրիտ հենց կարի վրայով գնաս, փոքրինչ զգացվում ա, բայց կարևորն է նա ընդհանուր ինքը, տեսեք, իդեալական տեսք ունի։ Հաճախորդուհիս շնորհակալ կլինի, դուք էլ հետևեք այս էջին, լավ կլինի։